Արդյունքը ռեկորդային է։ Վերին Լարսի թողունակության մասին խոսելիս Ռուսաստանի մաքսային ծառայության ղեկավարը ընդգծում է. Ռեկորդային ցուցանիշներ են գրանցել և մարդատարների, և բեռնատարների առումով։ Միայն հունիսին սահմանը հատել է 31622 բեռնատար։ Ռուսլան Դավիդովի տվյալով տեմպը պահպանվում է նաև հուլիսին։ Դա նշանակում է, անցակետը օրական անցնում է 1000-ից ավելի բեռնատար։ Սեզոնից կախված 3-ից 3500 թեթև մարդատար մեքենա է անցնում այդ տեղով և մինչև 15000 ֆիզիկական անձ։ Դա բոլոր գերատեսչությունների և մեր գործընկերների մեծ վաստակն է։ Վերին Լարսում օպերատիվ վերահսկողության իրականացման համար Ռուսաստանի մաքսատունը կապի մեջ է վրացական կողմի հետ։ Ռուսաստանի մաքսային ծառայության ղեկավարն ընդգծում է այս հարցում մեծ օգնություն են ցուցաբերում նաև հայ գործընկերները։ Ռուսաստանի վարչապետի կարծիքով հենց դա է առողջ համագործակցությունը։ Հայաստանի վարչապետը խնդրել էր մեծացնել անցակետի թողունակությունը։ Մենք Սոչիում նրան համապատասխան խոստումներ էինք տվել, որոնք անշեղորեն կատարվել են։ Նախևառաջ պետք է մտածել այն մարդկանց մասին, որոնք տուժում են, երբ նման մեխանիզմները չեն աշխատում, և նրանք հերթերում կանգնած են մնում, և գործարարները կորցնում են իրենց գումարները։ Հոփոխությունից հետո Վերին Լարսում երթևեկելի գոտիները ավելացել են 11-ից դառնալով 39։ Ավելացել է նաև բեռնատարների քանակը։ Եթե առաջ օրական անցակետով անցնում էր առավելագույնը 300 մեքենա, հիմա արդեն Վերին Լարսով օրական անցնում է 1000-ից ավելի բեռնատար։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։